Այսօր Կապանում քաղաքացիական պայմանագիր կուսակցության համայնքի ղեկավարի Տեկնազու Դավիթ Դանելյանը հանդիպում ունեցավ Մուշե Խարությունյան փողոցի բնակիչների հետ։ Ներկաները նախ մեկ րոպե լռությամբ հարգեցին 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակը, ապա ելույթ ունեցան ավագանու անդամության Տեկնազուները։ Ավագանու անդամության Տեկնազուներից Ալեն Մարտիրոսյանը ելույթում նշեց, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակով ավագանու Տեկնազու առաջադրվել է, որովհետև հետևել է ցուցակը գլխավորող Դավիթ Դանելյանի անցած ճանապարհին և վստահ է, որ միասին կկարողանան Կապանի ապագան ավելի լավը դարձնել։ Համայնքի ղեկավարի Տեկնազու Դավիթ Դանելյանը ելույթի իր տեքստում նշեց, որ թիմը համալրված է ազնիվ ու պարզմարտկանցով։ Դանելյանը նշեց, որ թիմը որդեգրել է 3 կարևոր սկզբունք։ Մենք որդեգրել ենք 3 կարևոր սկզբունքներ, որոնք կարծում ենք այսօր Կապանում խնդրահարույց են, այդ 3 սկզբունքները այսօր չեն գործում։ Առաջինը՝ անձնական շահի բացառումը։ Ես կարծում եմ այստեղ գտնվողների մեծ ամաստությունը շատ լավ հասկանում է այս խոսքերի կարևորությունը, եւ մենք գալիս ենք մաքուր ձեռքերով, մենք գալիս ենք աշխատելու մեր համայնքի համար, մենք գալիս ենք, որպեսզի մեր Կապանում իրականացնենք ծրագրեր, որոնք չեն իրականացվել, եւ մենք այդ բացերը տեսնում ենք։ Սակայն մենք գալիս ենք այդ ծրագրը իրականացնենք բոլորիդ միջոցով։ Մենք ունենք ավագանու կազմ, որոնցով գնում ենք ընդրության, եւ հաղթելուց հետո ձեզ չթվա, թե մենք միայնակ ենք կառավարելու մեր համայնքը։ Տեկնազուն նշեց նաեւ, որ բաժանարար գծեր չեն տնելու։ Դավիթ Դանելյան ուրվագծեց նաեւ այն անելիքները, որոնք պատրաստվում են իրականացնել ընտրություններում հաղթանակ տանելու դեպքում։ Մենք չենք դնելու բաժանարար գծեր, սպիտակ, կարմիր, դեղին, չգիտեմ։ Մենք բոլորս, բոլոր կողմերի տեկնացուներն են, մեր համակարգացներն են, եւ մենք պետք է մաքուր եւ արդար ճանապարհով գնանք հարուզարշավի, եւ բոլորի փորձը հաշվի առնելով, բոլորի առաջարկներն ու տեսլականները լսելով մեր համայնքը կառավարենք։ Մեր սկզբունքներից է նաեւ միասնությունը։ Եվ միասնական համայնք ունենալով մենք միայն կարող ենք հասնել հաջողության։ Տարբեր խմբերի վերածվելով կամ տարբեր միջավայրում խնդիրներ լուծելով համայնքային իշխանությունը միանշանակ կկորցնի իր հեղինակությունը քաղաքացիների մոտ, ինչպես մենք դա շատ լավ հասկանում ենք, որ նման պրոցեսները ազդում են քաղաքի մթնոլորտի վրա։ Պետք է քաղաքում լինի միասնություն, բաժանարար գծերը վերացնենք և բոլորս միասին կառուցենք մեր քաղաքը։ Այսօր ինչ տեղի է ունենում Կապանում, ողջունելի է, համայնքային և կառավարության բյուջեով համատեղ ծրագրեր են իրականացնում, և մենք անպայման շարունակելու ենք այդ ծրագրերը, սակայն այդ ամեն ինչը բավարար չէ 21-րդ դարին համահունչ համայնք ունենալու համար։ Մեր երեխաները շատ լավ կրթություն են ստանում դպրոցում, բայց ինչ-որ բան բաց է մնում, որ կարծում ենք համայնքային իշխանությունները կարող են այդ մասով բացերը լրացնել։ Պարոն Հարությունյանը ներկայացրեց, որ կրթության առումով ունենք ծրագրեր, զարգացման կենտրոններ բացենք, և Կապանի ցանկացած բնակավայրում, գյուղական բնակավայրում կստեղծենք մանկապարտեզներ, խմելու ջրի խնդիրը հասանելի կլինի բոլոր քաղաքացիներին, պետք է բոլոր քաղաքացիների ճանապարհի խնդիրը լուծենք, այսինքն մեր մոտեցումը այսպիսին է. ամենահեռավոր գյուղի բնակիչը և Կապանի կենտրոնի բնակիչը պետք է կենսական նշանակության կարևոր հնարավորություններ ունենա, կարևոր անհրաժեշտությունները, որոնք իր կյանքում կարևոր են, առաջի 5-6 կետերը պետք է ունենան՝ ջուր, ինտերնետ, ճանապարհ, կրթությունից օգտվելու, մանկապարտեզից օգտվելու, բուժաստատությունից օգտվելու հնարավորություն։ Անվտանգության մասով պարոն Մարտիրոսյանը ասաց, որ մենք անպայման համագործակցելով պաշտպանության նախարարության սահմանապահ զորքերի հետ անպայման սահմանային ամրակայման մեծ ծրագրեր ունենք և կիրականացնենք, բայց անպայման համագործակցելով, որովհետև այդտեղ ինքնագործնեությունը կարող է վնասել համայնքի շահերին։ Ապա Դավիթ Դանելյանը թիմակիցների դաձելես նույն թաղամասում գտնվող քիքբոքսինգի մարզադալիչ, հետևեց մարզադպրոցի սաների մարզումներին և հաջողություն մաղթեց մարզիչ Արա Սարգսյանին և իր սաներին, որոնք պատրաստվում են միջազգային մրցաշարի մասնակցել։ Մենք սպորտով մշակութով կրթությունով կարող ենք աշխարհի ստանալ, որ Հայաստանը կա, Կապանը կա, ապրում է ու զարգանում։ Հանդիպման վերջում Դավիթ Դանելյանը պատասխանելով մեր այն հարցին, թե ինչպես կմեկնաբանի փաստը, որ Շան Տաշինքը դիմել է տարածքային ընտրական հանձնաժողովին, նշելով, որ Դանելյանը խախտել ընտրական օրենսգիրքը, այժմ ամբյոնից իրականացնելով քարոզարշավ, ասաց. Առաջի անգամ ձեզանից եմ լսում, ես դժվարանում եմ հիշել երեկվա իմ ելույթի ժամանակ ես կոչ եմ արել ինձ ընտրեն, թե չէ։ Չէ, նման կոչ չէ կարել, բայց իրենք ձեր ելույթը գնահատել են որպես նախընտրական քարոզարշավ։ Թող դիմեն ոստիկանություն, զբաղվեն այդ հասկան ընտրական հանձնաժողով են դիմել։ Թող դիմեն, ոչ մի խնդիր չկա։
դուք ցես որևէ խախտում ցույց չեք տվել։ Ոչ, իրականում կարծում եմ որևէ խախտում ցույց չեմ տվել, պարզապես ելույթ եմ ունեցել ու ներկայացել եմ իրականությունը եւ այդ նույն փայլասարի վերաբերյալ ներկայացել եմ իրականությունը, որը որ կա, որ նույն համայնքապետը հետո հայտարարել է։ Չնայած միջև այդ հայտարարումը, որ փայլասարը ամբողջովին ադրբեջանական զորքի վերահսկողության տակ է անցել, հետո հաջորդ օրը հայտարարեց, որ ադրբեջանական եւ հայկական զորքերի, դիրքերի որևիցե տեղաշարժ տեղի չի ունեցել։